Առաջինը ԵՄ գրում է. Սենսացիոն լուր Կուտոյանի գործով, ինքնասպանությունը կատարվել է նեղ անձնական շարժարիթով։ Գյորգի Կուտոյանի սպանության վարկած չի քննարկվում, միաժամանակ քննարկվել է 5 վարկած, 4 վարկածը հերկվել է, հաստատվել է ինքնասպանության վարկածը առաջին լրատվականի հետ զրույցում նշել է ԿԿ նախագահ Հայկ Գրիգորյանը։ Նա հայտնել է նաև, որ Կուտոյանի կինը դիմել է վարույթ իրականացնող մարմին, որ տեղեկատվության մասին օրենքի և քրեական դատավարության օրենսգրքի շրջանակներում առանց իրենց համաձայնության որևէ ինֆորմացիա չհայտնեն։ Հարցաքննվել է 90-ից ավելի ՎԿ, պահանջվել են հեռախոսազանգերի վերծանումներ։ Հաշվի առնելով նրա կնոջ Հասմիկ Բիշարյանի դիմումը, մի բան կարող եմ ասել. ինքնասպանությունը կատարվել է նեղ անձնական շարժարիթով, թույլ տվեք ճակերտներ չբացել։ ԿԿ նախագահի բացահայտումն ինքնին սենսացիոն է, ոչ այն իմաստով, որ որևէ մարդ չի կարող վերջնալ կյանքին անձնական շարժարիքներից ելնելով։ Խնդիրն այն է, որ այս վարկածին ամենաքիչն էին հակված հասարակությունն ու քաղաքական ուժերը։ Ավելին, Կուտոյանի մարմինը դեռ չէր հանձնվել հողին, ու մեր հասարակությունն ու քաղաքական էլիտան արդեն հասցրել էին շրջանառու դարձնել բոլոր հնարավոր քաղաքական վարկածները։ Ոմանք Կուտոյանի մահը կապում էին ԱԱՑ-ից անհետացած թղթապանակների հետ, նախկինները մեղադրում էին ներկաներին ու հակառակը, խոսվում էր նույնիսկ հնարավոր հանցագործության արտաքին հետքերի մասին, նման քննարկումները նույնիսկ բնական են։ Գյորգի Կուտոյանը շատ կարևոր անձնավորություն էր նախկինում ունեցած պաշտոնի կարգավիճակի բերումով։ ԱԱՑ-ում նրա պաշտոնավարման տարիներին տեղի են ունեցել ապրիլյան պատերազմը, որի հանգամանքների քննարկումը տակավին գտնվում է քաղաքական օրակարգում, ՊՊՑ գնդի գրավումը, ի վերջո Թավշյա հեղափոխությունը, որի ստվերում տեղի է ունեցել Քրեա օլիգարխիկ համակարգի կազմաքանդման գործընթացը, դրան ուղեկցող խարդավանքներով ու ինտրիգներով։ Մյուս կողմից մեր քաղաքական համակարգը կայացած չէ ու շատ հաճախ առաջնորդվում է ոչ թե ռացիոնալ փաստարկներով, իրական փաստերով, այլ դավադրային տեսություններով, ինտրիգներով, սևի ու սպիտակի տրամաբանությամբ, բայց այս փաստը առանձին ու ավելի խորքային վերլուծության անհրաժեշտություն ունի։ Կոնկրետ Կուտոյանի գործում հիմա առկա են այլ հանգամանքներ, որոնք անշուշտ որոշակի մտահոգություններ են ծնում։ Կուտոյանի կինը, ընտանիքը անշուշտ անձնական կյանքի անձեռմխելիության իրավունք ունեն ու լեգիտիմ է ԿԿ-ին հասցեագրված նրանց պահանջը։ Մյուս կողմից տեղի է ունեցել աղմուկոտ ողբերգություն, որն ունի մեծ հասարակական հնչեղություն ու կասկածներ, մնալու են, եթե նախաքննության մարմինը հանդես չգա հրապարակային հանգամանալիս տեղեկատվությամբ, ժողովրդի համար չպարզաբանի տեղի ունեցածի մանրամասները։ Այս դեպքում բնականաբար հասարակության առնվազն մի մասը չի հավատալու պաշտոնական վարկածին ինքնասպանությանը, ինչը ի դեպ ազդելու է իրավապահ մարմինների իշխանության հեղինակության վրա։ Ի վերջո հասարակությունը միշտ էլ մտածում է, որ կան ազդեցիկ կենտրոններ, որոնք կարողանում են հանցագործություններ, սպանություններ կատարել մաքրելով հետքերը։ Այս համատեքստում շատ կարևոր է, որպեսզի նախաքննության մարմինը մի կողմից հարգի Կուտոյանի կնոջ դիմումը, մյուս կողմից էլ հասարակությանը մատուցի այնպիսի տեղեկատվություն, որն առավելագույնս համոզիչ լինի։ Լրագիր ԵՄ-ը գրում է Սերժ Սարգսյանի տարօրինակ հայտարարությունը, նա իր հարցազրույցը հերյուրանք է համարում։ Հունվարի 28-ին բանակի տոնի կապակցությամբ Եռաբլուր է այցելել ՀՀԿ վերնախավը Սերժ Սարգսյանի գլխավորությամբ։ Լրագրողներին հաջողվել է հարց ուղղել Սերժ Սարգսյանին, կապված օրերս վարչապետ Նիկոլ Փաշինյանի բարձրաձայնած խնդրի Արցախի բանակցային գործընթացում նրա թողաջառանգության հետ։ Նիկոլ Փաշինյանը նշել է, որ բանակցվել է տարածքների վերադարձի հարց, իսկ Արցախի կարգավիճակի հարցը թողնվել է անորոշ։ Սերժ Սարգսյանը դրա վերաբերյալ լրագրողների հարցին ի պատասխան ասել է, թե տոնական այդ օրով չի ուզում անդրադառնալ հերյուրանքներին։ Փաստորեն Սերժ Սարգսյանը հերյուրանք է համարում, թե եղել է նման բանակցություն։ Դա տարօրինակ հայտարարություն է, առնվազն այն պատճառով, որ Սերժ Սարգսյանն ինքն է այդ բովանդակության բանակցության և համապատասխան փաստաթուղթ ստորագրելու պատրաստակամության մասին խոսել, առնվազն 2 անգամ ապրիլի պատերազմից հետո Bloomberg գործակալությանը և որոշ ժամանակ անցել Դմիտրի Կիսելյովին տված հարցազրույցում։ Ընդ որում, եթե Bloomberg-ի հետ զրույցում նա խոսել է 5 շրջանի վերադարձի մասին, ապա Կիսելյովի հետ տեսագրված զրույցում Սարգսյանը խոսում է 7 շրջանի մասին։ Այդպիսով, Սերժ Սարգսյանը իր իսկ հարցազրույցները համարում է հերյուրանք կամ ինքնահերյուրանք, չէ՞ որ ինքն է այդպիսով խոստովանել, թե ինչի շուրջ է եղել բանակցությունը։
Մյուս կողմից Սարգսյանը գուցե նկատի ունի, որ այդ հրապարակային խոստովանությունները արել է հենց այն բանի համար, որ բանակցային այդ օրակարգի դեմ առաջանա հանրային ընդվզում։ Հատկանշական է, որ Սարգսյանը այդ բովանդակությունը բացել է ապրիլյան քարոռիայից հետո։ Այստեղ իրավիճակն իհարկե բավական նուրբ է և խրթին։ Բանն այն է, որ եթե տեղի է ունեցել ապրիլյան քարոռիա, եթե Ալիևը այդ ու հան դերս չի ստորագրել, հրաժարվել է Կազանի համաձայնագրից, ապա պետք է ենթադրել, որ մեղմ ասած միարժեք չէ պնդումը, թե Սարգսյանն իրապես բանակցել է տարածք հանձնելու համար։ Եթե եղել է պատերազմ, կարելի է ենթադրել, որ Սարգսյանն այդ ու հան դերս դիմադրել է ինչ-որ բանի։ Դրանից հետո էլ նա թերևս հրապարակայինորեն բարձրաձայնել է բանակցության այդ բովանդակությունը հանրային ընդվզում հարուցելու և իր վրա ճնշում թույլ չտալու համար։ Այդ իմաստով իրավիճակը իրապես հարաբերական է։ Այդ առնչությամբ էական էր վարչապետ Նիկոլ Փաշինյանի ելույթը դերևս օգոստոսի 5-ին Ստեփանակերտի հրապարակում, որտեղ նա կոչ արեց մի կողմ դնել հողանձնելու փոխադարձ մեղադրանքները և անցնել հաղթանակը պահելու համահայկական օրակարգին։ Բայց ինչպես երևում է, դա անել չի ստացվում ոչ մի կերպ, և կան նախկին իշխող համակարգին, այդ թվում Սերժ Սարգսյանին, այս կամ այն կերպ առնչվող շրջանակներ, որ շարունակում են հող հանձնելու մեղադրանքը, նաև մեղադրում վարչապետ Փաշինյանին իբր ստացված ժառանգությունը փոշիացնելու համար։ Մյուս կողմից իրավիճակը հարաբերական է նաև այստեղ, որովհետև որքան էլ տարօրինակ հնչի, երբ նախկին իշխանությունը Նիկոլ Փաշինյանի հանդեպ հնչեցնում է այդպիսի մեղադրանք, դրանով գործնականում ավելի ամրացնում է Փաշինյանին Արցախի հարցում, նրա շուրջ նոր ու ավելի կոշտ նշաձողերի շուրջ, այլ ավելի մոբիլիզացնելով հանրությանը և նպաստելով Արցախի հարցում մադրիդյան ծուղակից դուրս գալու խնդրին։ Խոշոր հաշվով հարցը, թե ինչպես և երբ է Հայաստանը հայտնվել այդ ծուղակում, ավելի վաղ ժառանգության հարց է։Առաջին ԵՄ-ը գրում է. Ինչ է հասունանում ՍԴ-ի շուրջ վարչապետի հայտարարությունը։ Սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակը կհանգուցալուցվի շուտով, հունվարի 28-ին լրագրողների հարցին արձագանքել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Թե ինչ է նշանակում շուտով կամ ինչպես է լինելու հանգուցալուծումը, պարզ չէ։ Ինչպես հայտնի է, իշխանությունը շրջանառության մեջ է դրել դատավորների վաղ կենսաթոշակի մասին օրենքը, որով կամովին հրաժարականի պարագայում ապահովվում է նրանց աշխատավարձը մինչև թոշակի տարիք։ Այդ օրենքը ուժունի 2 ամիս, որից մեկն արդեն գրեթե անցել է։ Արդյոք դրանով է սպասվում իրավիճակի մոտալուտ հանգուցալուծում, թե վարչապետը պատկերացնում է այլ հանգուցալուծում։ Այլ հանգուցալուծման տարբերակ դիտարկվում է սահմանադրության փոփոխության միջոցով նոր կառուցվածք սահմանելը, որի շրջանակում համենայն դեպս մամուլի խոսակցության մակարդակով քննարկվում է վճռաբեկ և սահմանադրական դատարանների միավորման տարբերակը։ Բայց սահմանադրության փոփոխության տարբերակը թերևս բավականին երկարաժամկետ փոփոխություն ենթադրող տարբերակ է, և համենայն դեպս բավականին դժվար է ասել, որ դա շուտով հանգուցալուծման տարբերակ է։ Մյուս տարբերակն այն է, որ զարգացում ունենա այն քրեական գործը, որ հարուցվել է Հրայր Թովմասյանի ՍԴ նախագահ դառնալու գործընթացի առնչությամբ։ Հիշենք, որ դրան օրերս դարձյալ անդրադարձել էր վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր Facebook-յան ուղիղ եթերի միջոցով։ Արդյոք շուտով հանգուցալուծում վարչապետը դիտարկում է այդ մակարդակում, թե պարզապես բանը կհասնի Հրայր Թովմասյանի հրաժարականին, թե վարչապետ Փաշինյանը պարզապես արձագանքել է լրագրողներին առանց կոնկրետ որևէ զարգացման մասին, որևէ հատուկ մտադրության կամ տեղեկության, ընդամենը արագ հարցադրմանը արագ պատասխանի ռեժիմի տրամաբանության մեջ։ Բոլոր դեպքերում ակնառու է, որ սահմանադրական դատարանի շուրջ իրադարձությունների զարգացումը մտել է նոր աշխուժության փուլ, միաժամանակ սակայն ամենևին ոչ ավանդական, այսպես ասած, փոխադարձ հրաձգության ռեժիմում։ Այդ դիմակայությունը ստացել է գործնականում առավել անձնավորված և այսպես ասած կոնֆիդենցիալ բնույթ, երբ սկսում են հնչել ակնարկներ մինչ այժմ ձեռք չտրված տեղեկատվության մասին։ Դա վկայում է, որ աշխույժ դիմակայության փուլը հերթականն է, սակայն բովանդակային կամ տողատակային առումով իրավիճակը նոր է և բավականին խստացված։ Ինչ է գեներացվում այդ խտության մեջ։ Միևնույն ժամանակ համենայն դեպս ուշադրության է արժանի մի հանգամանք, որ տեղեկատվության տեսքով ուղեկցել է փաստորեն շուտով հանգուցալուծվելու մասին վարչապետի հայտարարությանը։ Դրանից կարճ ժամանակ անց լրահոսում հայտնվել է տեղեկատվություն, որ ՍԴ դատավորներից մեկը ոստիկանություն է դիմել, թե իր նախկին կինն առևանգել է իր 8-ամյա որդուն։
Իհարկե այդ տեղեկությունը արժանի է ուշադրության, բայց չկասա դեի շուրջ ստեղծված իրավիճակի վերաբերյալ առնչությամբ որևէ դրսևորում, եւ շատ հնարավոր է, որ պարզապես իրավիճակին զուգահեռ զարգացած զուտ ընտանեկան հարաբերության պատմություն է նախկին ամուսինների միջև։